ਆਰਗੇ ਜਿਹੜਾ ਉਹਨੇ ਰਾਜਸਥਾਨ ਮੇਰੇ ਉਹਨੇ ਆਈ ਨਾ ਖਰਦਾ ਪਾਉ ਰਹੀ ਕਿ ਨੂੰ ਬਾਹਰ ਜਸ ਪਾਉ ਮੈਂ ਰਹੀ ਕਿ ਕੰਨਾਂ ਦੇ ਉੱਤੇ ਮਨ ਆਇਆ ਸਤਨ ਮੇਰੇ ਮਰ ਕਾ ਕੰਨੀ ਦਾ ਵਿੱਚ ਕਿ ਇਹ ਆਪਣੇ ਕਾਂ ਦਾ ਦਰਨ ਕਿ ਨੇ ਵਜ਼ੂਰੀ ਬਾਲਾ ਯਾ ਨੀ ਨਾਮਾ ਕਰ ਉਸ ਸਾਸਤਰੀ ਦਾ ਅਰਸ਼ ਚਰਨਾ ਖਦੇ ਬਲਾ ਜ਼ਮੀਰ ਪੂਜ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար։ Ինչ որ դուք ասում եք, իսկապես շահ կապված է իրար, ինչի մասին որ առաջարկում եք խոսել։ Շատերն են արտահայտվել, որ Հայաստանի ինքնիշխանությանը վտանգ է սպառնում Մաքսային միության միանալու հայտարարությամբ, բայց արդեն ոչ միայն հայտարարությամբ, որովհետև չնայած դեռևս պարլամենտը չի հաստատել եւ տարօրինակ է, որ դեռ իրենք իրենց շրջանակներում Եվրազեսի վերաբերյալ պայմանագրի վերջնական տեքստը դեռ չունեն, բայց այդ ամենով հանդերձ այստեղ նաև գործընթացներ են սկսված համաձայնեցնելու, կառավարությունը որոշակի հանձնարարականներ է արդեն ստացել։ Հիմնավորումները տարբեր կարող են լինել, բայց ես ուզում եմ միայն մեկ բան հիշեցնել։ Ոչ մեկի համար գաղտնիք չէ, որ Պուտինը ցանկանում է Ռուսաստանի Դաշնության նախագահ Պուտինը ցանկանում է վերականգնել ռուսական կայսրությունը։ Այսինքն այն չափերով, որ այդ կայսրությունը այսօր գոյություն ունի Ռուսաստանի Դաշնության անվան տակ, նրան չի բավարարում։ Ինքը հրապարակավ խոսել է այն բանի մասին, որ ժամանակին բոլշևիկներն էլ հիմարություն արեցին, որ Ռուսաստանի Դաշնությունը կոչեցին Սովետական Միություն։ Ինքը համարում է դա իր հիմնական առաքելությունը, և այս Մաքսային Միությունն էլ այդ նպատակին է ծառայում, այսինքն որքան հնարավոր է վերականգնել ռուսական կայսրությունը։ Եթե մենք դա գիտենք և այս նախաձեռնությամբ հանդես եկող քաղաքական գործիչը չի թաքցնում իր այդ մտահոգությունը, և մենք ընդառաջ ենք գնում, նշանակում է մենք էլ ենք պատրաստվում ընդառաջել կայսրություն ստեղծելու նպատակին։ Ուրեմն ճիշտ է, որ մեր ինքնիշխանությունը վտանգ է սպառնում։ Ինչ վերաբերում է նրան, որ ես եմ բազմիցս հայտարարել, որ այս բնույթի որոշումը հակասում է 1991 թվականի անկախության հանրաքվեի հիմնական շեշտադրմանը, ազատ ու անկախ Հայաստանի գաղափարին, ապա ազատ Հայաստանի մասով կարող ենք ասել հետևյալը. Կարող է արդյոք Հայաստանը պահպանել իր ազատությունը միանալով մի դաշինքի, որի երեք պետություններում էլ չկա ազատություն։ Աշխարհում էլ հայտնի է, չէ, որ Բելոռուսիայում Լուկաշենկոյի դիկտատուրան է, Ղազախստանի մասին գիտենք, Ռուսաստանի մասին գիտենք, ուրեմն խոսքը չի վերաբերում այդ ժողովուրդներին, խոսքը վերաբերում է այսօր այդ պետություններում իշխող, կարող ենք ասել նույնիսկ իրավակարգին։ Այս պայմաններում Հայաստանը դաշնակցելով այդպիսի միավորման հետ, միանալով նրանց, եթե նույնիսկ իսկապես դա բարի իսկական իմաստով լինի դաշինք, համագործակցություն, շատ ակնհայտ է, որ Հայաստանը կորցնելու է նաև իր ունեցած կիսատ պռատ ազատությունները, կամ ավելին, Հայաստանը կողմնորոշվելու դեպի անազատություն։ Ուրեմն բոլոր նրանք, ովքեր որ մտահոգություն են արտահայտում, նրանք ճիշտ են, որովհետև առարկայորեն նրանց մտահոգությունները հիմնավորված են։ Հիմա այս պայմաններում Զորի Բալայանի նամակը, որ մենք չկանք, կա Ռուսաստան, բարյացակամորեն նշում է, որ կա նաև Պարսկաստան, դա ոչ միայն անիրազեկություն է, դա զարգացումն է արդեն ընդունված քաղաքական որոշման։ Երևի հիմնականում դա կասեմ, այնպես որ Զորի Բալայանը նոր բան չի ասել, ինքը զարգացրել է ռուսական կայսրություն վերականգնելու և այդ կայսրության վերականգնմանը աջակցելու Հայաստանի իշխանությունների, Սերժ Սարգսյանի պատրաստակամությունը, ընթացք է տվել դրան։ Պարոն Հեմկեն, այն մի գիտություն դառնալու, փաստորեն կարող ենք ասել, որ իշխանությունները Զորի Բալայանի միջոցով հրապարակ նետեցին մի տեղեկատվություն, որպեսզի հասկանան ժողովուրդը ինչ կերպ դա կընկալի, դարձավ, գործիք չասեմ, բայց թերևս այդպես։ Դա էլ կարելի է տարբերակ համարել, բայց
հիմնականը չեմ կարծում, որ դա է։ Զորի Բալայանը այն մտավորականը չի, որ իշխանությունների ձեռքին թույլ տա իրեն խաղալիք դառնալ։ Ինքը երեկվա մարդը չի մեր հրապարակախոսական ոլորտում, չեմ ասի քաղաքականում, որովհետև նա մի այդպիսի փորձ արեց 91 թվականին մտնելու քաղաքականություն, այնպես որ այդ մասը բաց ենք թողնում։ Ինքը հայտնի հրապարակախոս է, իսկապես հայտնի մտավորական, բայց ես երեկ արդեն ասել եմ, որ ինքը հայ մտավորական չէ։ Ընդհանրապես հայի սահմանումը գիտեք որն է։ 76 թվականին ազգային միացյալ կուսակցությունը տվեց հայի հետևյալ սահմանումը։ Հայը ամեն ոք, ով սերվում է հայ ծնողներից, իրենց հայ կարող են համարել նաև նրանք, ում ծնողներից մեկը հայ է։ Ուրեմն մի դեպքում դու հայ ես, մյուս դեպքում կարող ես քեզ հայ համարել։ Իսկ Ռաֆայել Պատկանյանն ասում էր, հայ է նա, ով պայքարում է անկախ Հայաստանի համար։ Մա եթե Զորի Բալայանը անկախ Հայաստանի մասին ընդհանրապես մոռանում է իր այս հոդվածում, մոռանում է նաև աշխարհի մասին, բայց մոռանում է անկախ Հայաստանի մասին, ուրեմն ինքը հայ չէ, ինքը իսկապես լավ մտավորական է, մեծ մտավորական է, հզոր մտավորական է, ով որ դա կուրանա, նշանակում է մեղանչում է ճշմարտության դեմ, բայց հայ չէ։ Իմ լավ բարեկամը լինելով հանդերձ, ինքը իր հիմնական սխալն այն է, որ նա, ես հիմա կասկածում եմ, ինքը երբևէ կարդացել է Պետրոս Դուրյան, Դանիել Վարուժան, ինքը գիտի, որ Արցախից բացի Հայաստանի ուրիշ նահանգներ են եղել, Վան, Տարոն, գիտես Եվրի պայմանագրի մասին։ Այնպես որ այո, դա կարող է համարվել իշխանությունների կամքի արտահայտում, բայց իշխանությունները ժողովրդի վերաբերմունքը քաղաքական ուժերի, չակերտավոր քաղաքական ուժերի, որովհետև ինչպես տեսնում եք, գրեթե քաղաքական ուժեր Հայաստանում չկան, դրանց վերաբերմունքը ստուգում էր այն հայտարարությամբ, որը հնչեց ուղղակիորեն, որ մենք միանում ենք Մաքսային միությանը, այսինքն գնում ենք դեպի Եվրոպական միություն, ապրում ենք Եվրոպական արժեքային համակարգով, բայց գնում ենք Մաքսային միություն։ Այդ պահին ով ասելիք ուներ, ասեց, ինչպես տեսեք, քաղաքական ուժերի մեջ ասելիք ունեցողներն այնքան էլ շատ չէին։ Չէ, կարող է համընկնեին։ Նամակը ինչու՞ գրեք, հավատում եք, որ այդ նամակից տեղյակ չեն եղել իշխանությունները եւ դա ոչ մի նշանակություն չունի։ Ոչ մի նշանակություն չունի քաղաքական իշխանությունները տեղյակ եղել են թե ոչ։ Զորի Բալայանը մեկ օրվա մեջ չի գրել, ես Զորի Բալայանի հետ ծանոթ եմ արդեն 30 տարի համարյա, առաջին անգամ իր հետ քննարկել ենք ես եւ Ռազմիկ Մարկոսյանը, իր հետ իրեն ներկայացրել ենք ազգային ինքնորոշում միավորում ստեղծելու գաղափարը։ Ես իրեն ցույց եմ տվել նաև Գարբաչովին գրածած դիմում այն մասին, որ մենք անկախականներս ուզում ենք կազմակերպություն ստեղծել։ Եվ այդ ժամանակ ինքը շատ բացասապար արտահայտվեց եւ արտահայտեց նույն այդ գաղափարի նկատմամբ, որ ինչ անկախություն, դա անհնարին բան է, դրա մասին խոսելն ընդհանրապես ավելորդ է, մենք ռուսներին պիտի համոզենք, որ իրենց վտանգ է սպառնում մուսուլմանական աշխարհից եւ այլն եւ այլն։ Այսինքն Զորի Բալայանը ինքը իրեն չի դավաճանել, պարզապես քաղաքական գործընթացները ցույց տվեցին, որ ինքը սխալ ճանապարհի վրա է, բայց ինձ գիտեք ինչն էր զարմացնում, որ ինքը մոռանում է, որ կայսրության համար, ռուսական կայսրության համար ոչ մի սրբություն չկա, նրանք իրենց սրբության սրբոց ուղղափառ եկեղեցուն ուրացան, ոտնատակ էին տալիս հանուն նրա, որ կայսրությունը պահպանվի կամ մեկ այլ կայսրություն ստեղծվի, բոլշևիկյան կայսրությունը, վաղը պետք լինի մուսուլմանություն կընդունեն, վաղը պետք լինի միասեռականության դեմ այդպես պայքարում են, կհայտարարեն միասեռականների կենտրոնատեղի Ռուսաստանը, միայն թե կայսրություն լինի։ Դա նրանց հիվանդությունն է, հիվանդություն, որ իրենց կործանման է տանում։ Փաստերով խոսենք, 100 տարի առաջ Ռուսաստանը աշխարհի բնակչության 6% էր, այսօր 2% է։ Ուրեմն գնում են իրենք դեպի կործանում, բայց նրանց կործանումը չի ինձ մտահոգում, մեր ճակատագրի մասին ենք այսօր խոսում, մենք սխալ ճանապարհի վրա ենք, մեր քաղաքական գործիչները սխալ ճանապարհի վրա են, եւ մյուս շարքային քննադատողներից, մեր կապարանոց հայտարարություններ անողներից ես չեմ ուզում նրանց կրկնել, ասել, որ կա ճանապարհ, եւ այդ ճանապարհը մեր կողմից շրջանառության մեջ դրված դեպի բացարձակ ժողովրդավարություն գաղափարն է։ Ինչու է դա ճանապարհ, որովհետև ժողովուրդն էլ կարող է սխալվել,
նույնիսկ եթե իշխանությունը իսկապես պատկանի ժողովրդին, բայց մենք այնպեսի համակարգ ենք առաջարկել, որ այդ սխալները հնարավոր է շատ արագ ուղղել։ Այսինքն, եթե դու բռնապետության պայմաններում, օրինակ, 70 տարի առաջ դառնում ես սովետական միության անդամ, սովետական միության մաս, այսինքն ռուսական կայսրության ստրուկ, եւ այդ սխալը ուղղելու հնարավորություն չունես որևէ կերպ, ապա մեր առաջարկած համակարգի պայմաններում, բացարձակ ժողովրդավարության ամրագրման դեպքում, մենք ընդունման դեպքում սկզբից հետո նոր ամրագրումը, մենք կունենանք այսպիսի երևույթների դեմ պայքարելու հզոր գործիք, իսկապես ժողովրդավարական համակարգ։ Չէ, նախ ես ասացի հայ չէ, վկայակոչելով Ռաֆայել Պատկանյանին, նա ով անկախ Հայաստանի համար չի պայքարում, նա հայ չէ, այդպես էլ բնութագրում մեր մեծագույն մտավորականներից մեկը, նրանք ովքեր խոսում են քաղաքացիությունից զրկելու մասին, նրանք նույն բոլշևիկյան թափթփուկների տեսակետն արտահայտողներն են, ինչ է նշանակում, նախ դա հակասահմանադրական մոտեցում է, մեր սահմանադրությամբ որևէ մեկին քաղաքացիությունից զրկել չի կարելի, որևէ Հայաստանի քաղաքացու, դա մի անգամ արվեց, գիտեք, այսպես կոչված առաջին նախագահի կողմից, և բարեբախտաբար սահմանադրության մեջ դա ամրագրված է, և երկրորդ, Հայաստանում բազմաթիվ ոչ հայեր կան, ով է իրավունք տվել խոսել ընդհանրապես Հայաստանի քաղաքացիներին ազգային պատկանելության պատճառով Հայաստանի քաղաքացիությունից զրկելու մասին։ Զորի Բարան ունի իր տեսակետը, և եթե իշխանությունների կամ ընդդիմադիր որևէ ուժի տեսակետին չհամապատասխանող հայտարարության համար Հայաստանում քաղաքացիությունից զրկելու գործընթաց սկսվի, մենք բավական կարագացնենք Հայաստանի հայաթափումը։ Հարցեր։ Ներկայացեք, որ ճանաչեմ ձեզերը։ Գիտեք, ես նույնիսկ կասկածում եմ, որ դուք ճիշտ եք հիշում Զորի Բալայանի խոսքերը, ինքը այդպեսի բան դժվար թե ասեր, որ ինքը հայտնի դառնա, ինքը հայտնի մարդ է, ինքը նոր պիտի հայտնի չդառնա։ Այդ իմաստով ինքը կարող է ճիշտ լինել, այսինքն նրանք, ովքեր, գիտեք, հիմա պայքար է սկսված, թե ով ավելի խորը կմտնի, գիտեք, հայտնի տեղը, հիմա դրա համար Հարութ Սասունյանն ասում էր, գիտեք, ձեր իրավունքն է մտնել, բայց այնպես մտեք, որ մի քիչ գոնե երևակ, թե չէ դուք լրիվ եք մտնում ու արդեն չկաք, էլ է։ Ուրեմն, այդ իմաստով ես գրեհիկ բանը ես ինչու մեջ բերեցի, որովհետև Հարութ Սասունյանը վառված էր այդ ընդհանուր մրցապայքարից, որ ես ինչ է կատարում ձեզ հետ։ Ու այո, կան այդպիսիները, որ այսօր կուսակցության ղեկավար կա, որ սահմանադրագետ իրավագետ լինելով հանդերձ, մի 10 տարի առաջ պարլամենտում հանկարծ ելույթ ունեցա, որ ես առաջարկում եմ, որ ռուսերենը դառնա Հայաստանի երկրորդ պետական լեզու, և ինքը սահմանադրագետ է, ավելի ճիշտ իրավագետ է, դոկտոր, սահմանադրության մեջ գրված է, հայերենն է, դու ինչ իրավունք ունես պարլամենտում այդպիսի հայտարարություն անելու, դու կարող ես սահմանադրական բարեփոխումների ժամանակ խոսել այդ նյութի մասին, ուրեմն ողորմելիների հսկայական զանգված է պատրաստել բոլշևիկյան բռնապետությունը այս տարիների ընթացքում, բայց դրան հակադրվող ունեցել է նաև ազգային ազատագրական պայքարի նվիրյալներ, ում թյուրիմացաբար այլախոհ են կոչում, ինձ էլ են այլախոհ կոչում, չնայած ես եղել եմ բոլորի համար, եղել եմ Հայաստանի անկախության պայքարի առաջնորդ, այլախոհ հետ են մարդներ, որ ինքն էլ մի քիչ այլ կարծիք ունի, բայց առաջնորդը, անկախության պայքարի առաջնորդը ծրագրերով հանդես եկող նաև այլ ազգերին միավորող առաջնորդ ինչպես կարող է պարզապես այլախոհ համարվել, բայց եղել են նաև այդպես, այսպիսի մարդիկ, որ դիմակայել են, ու ես համոզված եմ, որ այսօր էլ կլինեն, միայն մեզնով ինձնով չի սահմանապակվի։ Զորի Բալայանը շարունակում է մնալ իմ բարեկամը, մենք բոլոր հարցերում չի, որ եղել ենք իրար հետ ընդդիմախոսներ, եղել են հարցեր, որոնցում համակարծիք ենք եղել, այնպես որ ես համարում եմ իր
վաղուց ինձ հայտնի կարծիքի հերթական մատուցումը, քանի որ քաղաքական իրավիճակը մթնոլորտը նպաստեց, որ ինքը արտահայտվի այս մոտեցումների օգտին։ Եթե Սերժ Սարգսյանը արժանապատվորեն Ռուսաստանին ասել, որ գիտեք, մենք միանում ենք Եվրոպական Միությանը, կամ մեր սերտացնում ենք մեր հարաբերությունները, հաշվի առնելով այն հանգամանքը, որ այդ հարաբերությունները Ռուսաստանի այդ հարաբերություններին չեն վնասելու, այն կողմից արգելանք չի դրվի ձեր հետ հարաբերությունները պահպանելու և խորացնելու ուղղությամբ, եթե այդպիսի հայտարարություն առած լիներ, ոչ ձեր նշած անձնավորությունը, ոչ մյուսները, որ նույնիսկ համարձակվեցին անկախության գաղափարի դեմ խոսել, չէին համարձակվի, բոլորն էլ կհիշեին, որ հայ ժողովուրդը վերջին անգամ 94%-ով կողմ է արտահայտվել 1991 թվականին Ազատ ու Անկախ Հայաստանի գաղափարին, և այդ գաղափարի դեմ որևէ դրսևորում անթույլատրելի է։ Հիմա իշխանությունները ճանապարհ բացեցին բոլոր ամեն տեսակի ողորմելիներ, չասեմ, ողորմելության կողմնակիցների այդ հակումների համար ճանապարհ բացեցին, և բնականաբար այդտեղ էլ պիտի մրցավազք առաջանար։ Ես Զորի Բալայանի նավարկությունների մեջ բացասական որևէ բան չեմ տեսնում, բայց դրա ուռճացումն էլ ինչ-որ համազգային ինչ-որ մի կարևոր երևույթ դարձնել ինձ համար այն ժամանակ էլ անհասկանալի է եղել, չասեմ ծիծաղելի, ու այդ ուղղությամբ չեմ մտածել, չեմ էլ ուզում, որ որևէ մեկը մտածի։ Հարցը ավելի լուրջ է։ Հայտնի հրապարակախոս, մտավորական անձը, իսկապես մտահոգ լինելով Արցախի ապագայով, առաջարկում է հուսահատական ելք, որը ավելի է, դու գիտեք երեք, որ արցախցիներն էլ դժգոհ են։ Այդ դրան տեղյակ չեմ, բայց ես իմ անձնական բազմաթիվ ծանոթների հետ խոսել եմ, որ ասում եմ, որ այստեղ ժողովուրդը դժգոհ է, ասում, ես ինչ է նշանակում, մենք անկախություն ունենք, և մեր անկախության դեմ համարձակվում է ինչ-որ մեկը խոսել, քանի կար Ադրբեջանի դեմ էինք պայքարում գաղափարախոսական հողի վրա, այստեղ արդեն ստիպած ենք նաև հայ մտավորականների, իրենց հայ համարող մտավորականների դեմ պայքարել, այնպես որ խնդիրը ավելի լուրջ է, քան որևէ մասնավոր նախաձեռնություն, խնդիրը վերաբերում է մեր ժողովրդի մի հատվածի ճակատագրին, սա ի վերջո գիտեք ինչ է, սա արցախակենտրոն մտածելակերպի բացասական հետևանքներից մեկն է։ Ես բազում անգամներ ասել եմ, արդեն մի 20 տարի ասում եմ, որ մենք պիտի լինենք հայակենտրոն, այսինքն Հայաստանն է, հայ ժողովուրդն է առանցքում, հայկական հարցը, Արցախն էլ այդ հարցի մի մասն է։ Նրանք, ովքեր ասում են Արցախի հիմնախնդիրը, նրանք է, որ ժողովրդական լեզվով ասած դեբիլացնում են հայ մարդկանց, որպեսզի ցանկացած քնի զարթնողն ասի, մենք Արցախում կռվելով անկախություն ենք կերտում։ Շատ կարևոր բան է քո արածը, բայց դու զբաղվել ես ընդամենը հայրենիքիդ պաշտպանությամբ կամ հայրենագիտության պաշտպանությամբ, դա եւ անկախությունը ինչպես ես դու նույնացնում, անկախությունը բոլորովին այլ բան է, անկախությունը օտարից իրավաբանական նաև ինքնուրույնության ձեռքբերում է, իսկ քո անվտանգության համար պայքարը նույնացնել կամ Հայաստանը անկախացավ Արցախյան շարժման շնորհիվ, Արցախյան շարժումը այդ թափով չկար բացարձակապես, երբ մենք արդեն անկախության ճանապարհ էինք որդեգրել։ Ինչևէ, Արցախակենտրոն մտածելակերպը չարիք է ողջայության համար և նաև Արցախի համար, որովհետև չլիներ անկախ Հայաստանը, չակերտավոր արցախյան բոլոր հաղթանակները չէին լինի։ Ես շնորհակալ եմ հրավերի համար, հարցեր, ցտեսություն, մինչև մյուս հանդիպում։